Ողջունում եմ սիրելի հայրենակիցներ, ինչպես ամեն շաբաթ, այս շաբաթ նույնպես հանդիպել ենք 5 հարց Արմեն Աշոտյանի շարքը շարունակելու համար։ Լայվից առաջ սկսելուց առաջ խնդրում եմ տարածել լայվը հնարավորինս շատ, խնդրում եմ գրել կոմենտներում ձեզ հետաքրքրող հարցերը Արմեն Աշոտյանին, որպեսզի մյուս շաբաթ հանդիպենք նորից եւ ես կարդամ ձեզ համար Արմեն Աշոտյանի պատասխանները ձեզ հետաքրքրող հարցերին։ Սկսենք առաջին հարցից, Անահիտ Սարգսյան. Ինչ կարծիքի եք Նիկոլի երեկվա հարցազրույցի մասին։ Պատասխան. Քաղաքական ավանդույթի համաձայն նրա ելույթներին ազատության ժամանակ արձագանքում էի Facebook-յան հատուկ ուղիղ եթերով, իսկ անազատության մեջ առանձին հոդվածով։ Ոստի քանզի դատարանը հանիրավի արգելել է ինձ ուղիղ եթեր մտնել, այսօր կամ վաղը գուցե վերլուծական նյութ հրապարակեմ։ Բայց հիմա կարճ ասեմ, որ գնալով նրա ինքնահարցազրույցները էլ ավելի անվորակ եւ խուրդա են դառնում մեր երկրի ներկային եւ կշռին համապատասխան։ Էլ ինչ անի Նիկոլը, որպեսզի հայ ժողովուրդը հասկանա, որ ինքը վատ վարչապետ է, վատ հայ է, վատ մարդ է եւ վատ տղա։ Իսկ հանրային կոչվող հերոստանգերությունը, որքան էլ փորձեր բախկվել երբեմնի խոստումնալից կին լրագրողի թիկունքում, խղճուկ է, վարժեցրած եւ էժան, իրենց իրական տիրոջը համապատասխան։ Հարց երկրորդ, Տաթև Վիրաբյան. Ինչպես կգնահատեք հայտնի էկոակտիվիստ Գրետա Տունբերգի «Այսը Հայաստան»? Պատասխան. Այս փուլում Գրետան հանդես եկավ հայկական շահերին համահունչ քաղաքական ուղերձներով, հատկապես Արցախի եւ Բաքվում պահող հայ ռազմագերիների թեմաներով։ Ցավոք, մեր երկրի ղեկը զավթած ռեժիմը գործում, աշխատում եւ կարոզում է ճիշտ հակառակ ուղղությամբ, իսկ միայն ոչ պետական հանրային սեկտորի ռեսուրսները չեն բավարարում միջազգային նման սելեբրիթի այցը եւ դիրքորոշումները պատշաճ կապիտալիզացնելու համար։ Տունբերգի այցից, սակայն, նաեւ որոշակի ներքին տագնապ ունեցա։ Չէ՞ որ նա որպես էկոակտիվիստ հետաքրքրված է նաեւ անհետացման եզրին գտնվող եւ մարդկության կողմից ոչնչացման վտանգի տակ հայտնված տեսակներով եւ երևույթներով, այդ տեսանկյունից նրա այս Հայաստան ակամա դառը սիմվոլիզմ ուներ իր մեջ։ Հարց երրորդ, Նարինե Մաթևոսյան. Վերջին աղմկահարույց հրաժարականների ֆոնին մի տեսակ տարբերվող էր Կարեն Անդրեասյանի հրաժարականը, որպեսի Հայաստանի աղավաղված դատական համակարգից առայսօր դուժող ինձ ինչպես եք վերաբերում նրա գործունեությանն ու հրաժարականին, այսօր դուժող անձ կներեք։ Պատասխան. Նրա խայտարակ գործունեությունը ԲԴԽ ղեկավարի պաշտոնին շատ է քննարկվել եւ քննադատվել։ Իդեպ այդ պաշտոնակություններից հետո ականատես եղանք նաեւ ոմանց կողմից ընկած եզերին դանակահարողների ֆենոմենին, ինչը մշտապես տաճ երևույթ է։ Բան ունեիք ասելու, ասեիք նրանց վերելքի ոչ թե անկման ժամանակ։ Իսկ Կարեն Անդրեասյանին ուզում եմ շատ անկեղծ շնորհակալություն հայտնել իր նման հրաժարականի եւ նման հրաժեշտի խոսքի համար, քանզի դժվար է պատկերացնել, թե ոչ կարելի էր էլ ավելի շքեղ փառայեղ եւ անմեղ կերպով տրակացնել Հայաստանում արդար եւ անկախ դատական համակարգի փուչիկը։ Անդրեասյանի հրաժարականը հաստատեց ոչ միայն ընդդիմադիր գործիչների եւ մամուլի հարյուրավոր բնդումներն ու բացահայտումներ այս առընչությամբ, այլեւ բացահայտեց դատական համակարգի խայտառակությունների վրա համառորեն աշք, ականջ եւ բերան փակող դեսպաների ցինիկ երկդիմումիությունը։ Մենում է այս փաստը չմոռացվի, չկորչի տեղեկատվական աղմուկի մեջ եւ ամեն պատեհ առիթներով մշտապես մծվի ժողովրդավարության վետերոկում կերուխումի եկած ֆիրմաչիների ջուխտ աչքերը։ Հարց 4. Տարտակ Գասպարյան. Հասկանում եմ, որ շարունակող քաղաքական բռնաճնշման եւ տնային կալանքի պայմաններում մայրաքաղաքի հասարակական տրանսպորտից օգտվել չեք կարողանում, բայց այնուամենայնիվ ինչ կարծիքի եք իրականացվող չարեփոխման մասին։ Պատասխան. Անկախ իմ հարկադիր անշարժ վիճակից, հնարավորինս հետևում եմ մեր պետության կյանքի տարբեր ոլորտներին, եւ ոչ մի տեղ, ոչ մի ոլորտում չկա հուսադրող դրական որակյալ որոշում կամ դրա իրականացում։ Երևանում տրանսպորտային խնդիրը մեր հանրային կյանքում հիմնականում բուրըն քննարկում է, համարժեք թանկացման եւ անկառավարելության աստիճանը բարձրացնող աբսուրդ լուծումների համատեքստում, իլրումն, որոնց կցանկանամ շեշտել այլ առավել վտանգավոր հանգամանք։ Մեկ տեխնիկապես անպատրաստ օպերատորին ակամայից փոխանցվում է անձնական տվյալների իսկական շտեմարան, ինչն ինքնին ավելի թանկարժեք եւ վտանգավոր խարդավանք է, քան 100 դրամը 300 դարձնելը։ Գերմանիայի նախկին կանցլեր Անգելա Մերկելը դեռևս 2018 թվականին Դավոսում հայտարել էր, որ անձնական տվյալները 21-րդ դարի օգտակար հանածոն են, եւ ահա մոտ 1 միլիոն մարդու պարտադրում են անվճար տրամադրել իրենց տվյալները իշխանությունների կողմից ընտրված մի կոմերցիոն կազմակերպությանը։ Սա իրականում թալան է, թվային թալան, թալանի նոր ժամանակակից ձև։
Չմոռանաք նաև, որ այդ տվյալների շտեմարենը կարող է անարգել և ուղղորդված կերպով օգտագործվել ոչ միայն կոմերցիոն, այլև քաղաքական նպատակներով, օրինակ գալիք ընտրություններին, այս կապակցությամբ կասկած անգամ չունեմ։ Եվ սիրելի արինակիցներ, 5-րդ և վերջին հարցը Արտակ Գալստյան. Ինչով եք զբաղված տնային կալանքում։ Պատասխան, փորձում եմ ընտանիքիս հետ լրացնել 15 ամիսների բռնի բացակայությունս, ինչը իրականում հնարավոր չէ, հետևում եմ ընթացիկ լրացուցիչին, ցավոք ավելի քիչ եմ ընթերցում և ավելի շատ դիտում եմ, առիթից օգտվելով մի ընկերական խորհուրդ տամ, գիրքը հաղթում է էկրանին, հիշեք սա և հետևեք այդ կանոնին։ Նյարդայնանում նեղվում մտորում եմ երկրից ներկայի և ապագայի շուրջ, շարունակում եմ աշխատել և սակավաթիվ հասանելի ֆորմատներով փորձել մշտապես օգտակար լինել հասարակությանը և պայքարին, ջանքեր եմ գործադրում վերասոցիալիզացվելու, ինչը նույնպես լուրջ խնդիր է շատ երկար մենախցությունից հետո։ Մարդկանց հետ շփվելու, հանդիպելու, արտահայտվելու սահմանափակումները այնքան շատ են ու այնքան արհեստական, որ կարող եմ պնդել, որ թեպետ տնային կալանք արտահայտության մեջ տնային բառը քաղցր է, բայց կալանք երևույթը մնում է նույնքան անարդար և ծանր։ Արմեն Աշոտյան, ՀՀԿ փոխնախագահ, տնային կալանք։ Սիրելի հայրենակիցներ, այսքանն էին հարցերը և պատասխանները Արմեն Աշոտյանին։ Խնդրում եմ եղեք ակտիվ, տարածեք լայվը, որպեսի մեր հազարավոր հայրենակիցներ ծանոթանան ձեր տված հարցերին և Արմեն Աշոտյանի տված պատասխաններին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 4-ին։ Հաջողություն։